Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի գործընկերներ, սիրելի վետերաններ, սիրելի պատմաբաններ, Հանրապետական կուսակցության խորհրդի և գործադիր անդամ մարմնի սիրելի ներկայացուցիչներ, լրագրողներ, երիտասարդներ, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի հանձնարարականով և Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի որոշմամբ այսօր, ապրիլի 19-ին, Հայաստանի Հանրապետական կուսակցության քաղաքական, քարոզչական և հոգևոր մշակութային հանձնաժողովների միացյալ ջանքերով կազմակերպվել է կլոր սեղան համաժողով, նվիրված հայ ժողովրդի ավանդին Երկրորդ աշխարհամարտում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում։ Ինչու ենք մենք որոշել նման միջոցառում կազմակերպել և ինչ կապ ունի հայ ժողովուրդը այդ հաղթանակի հետ։ Պետք է նշեմ, որ մեր որոշման հիմքում ընկած է այս պատերազմի հայրենական լինելու հանգամանքը։ 41-45 թվականի պատերազմը հայ ժողովրդի համար հիրավի եղել է հայրենական։ 600 000 հայորդիներ մեկնել են ռազմաճակատ։ Նրանցից 300 000-ը իր նահատակությունն է կնքել ռազմաճակատում։ Ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում մեծ է եղել սփյուռքահայության դերը, մեծ է եղել հայ առաքելական սուրբ եկեղեցու դերը։ Հարց է առաջանում, ինչու է հայ ժողովուրդը նման ոգևորությամբ պաշտպանել ֆաշիզմի դեմ պայքարը։ Պատասխանը շատ պարզ է։ 1915 թվականին ցեղասպանությունից մազապուրծ եղած հայությունը 1939 թվականից սկսած, երբ սկսվեց Երկրորդ աշխարհամարտը, կանգնած էր նոր ցեղասպանության սպառնալիքի եզրին։ Ակնհայտ է, որ քեմալական Թուրքիան այդ ժամանակաշրջանում համարվում էր նացիստական Գերմանիայի դաշնակիցը և Խորհրդային Միության պարտության դեպքում Թուրքիան շարունակելու էր հայոց ցեղասպանություն նաև Արևելյան Հայաստանում։ Եվ դա եղել է գիտակցված նահատակություն հայ ժողովրդի կողմից։ Գիտակցված։ Ուզում եմ ասել, որ շինականից մինչև ակադեմիկոս, բժշկից մինչև բանվոր, հայ ժողովրդի բոլոր հատվածները մասնակցել են այդ հաղթանակին։ Խորհրդային Միության ամեն հինգերորդ գեներալ եղել է հայ։ Կրկնում եմ, պատերազմի ժամանակ խորհրդային Կարմիր բանակի յուրաքանչյուր հինգերորդ գեներալ ազգությամբ հայ է եղել։ Հայ ժողովուրդը տվել է 5 մարշալներ, 4 մարշալ, 1 ծովակալ։ Առանց բացառության նրանցից բոլորն ունեցել են մեծ արցախյան ծագում։ Բաբաջանյանը և Բաղրամյանը Չարդախլու, Խամփեյանցը, մեր Արտակ Զաքարյանը նույն գյուղից են, Մեծ Թաղերից, Իսակով էլի Գանձակից, Աղանովներ Ագանովը, իհարկե Աստրախանում է ծնվել, բայց էլի ունեցել է արցախյան ծագում։ Մեծ ա եղել հայ ժողովրդի դերակատարումը նաև կազմակերպման գործում, հաղթանակի կազմակերպման գործում։ Մենք այստեղ պատահական չէ, որ տեղադրել ենք և մարշալների նկարները, և Միկոյան եղբայրների նկարները։ Անաստաս Միկոյանը եղել է այդ ժամանակաշրջանում Խորհրդային Միության ղեկավարներից մեկը և Պետական Պաշտպանության կոմիտեի անդամ է եղել։ Եվ նրա վրա դրված է եղել ամբողջ բանակի մատակարարումը, թիկունքի ապահովումը և նաև այդ գործարանների տեղափոխումը Լենինգրադից, Մոսկվայից դեպի թիկունք։ Եվ առանց Միկոյանի ջանքերի անհնար կլիներ բանակի մատակարարում, իսկ առանց մատակարարման անհնարին կլիներ հաղթանակը։ Հայ մարշալները՝ Հովհաննես Բաղրամյան, հռչակավոր մարշալ, որը միակ փոքրաքանակ ժողովրդի ներկայացուցիչն է եղել, որը պատերազմի տարիներին գլխավորել է մի ամբողջ ռազմաճակատ։ առաջին մերձբալթյան ռազմաճակատի ղեկավարն ա եղել, Հովհաննես Բաղրամյանը, Քյոնիգսբերգի գրավողն ա եղել, Վասիլևսկիի հետ միասին մարշալ։ Այդ պատիվը մեր հային ա տրված եղել։ Բերլինի գրավման օպերացիայի ժամանակ անուրանալի է մարշալ Համազասպ Բաբաջանի դերը։ Այստեղ ուզում եմ ասել, որ մարշալ Բաբաջանը սովորական մարշալներ չեն լինում, բայց ինքը սովորական շարքային մարշալ չէր։ Ինքը Խորհրդային Միության бронетанковый войск ոնց է համար, զրահատանկային, главный маршал бронетанковых войск, զրահատանկային ուժի զորքերի գլխավոր մարշալ։ Ամբողջ Խորհրդային Միությունում ընդամենը երկու գլխավոր մարշալ ա եղել զրահատանկային ուժերի։ Մեկը եղել է մարշալ Ռոտմիստրովը, մյուսը եղել է մեր հայազգի հռչակավոր զավակ, Արցախի զավակ Համազասպ Բաբաջանյանը։ Հաջորդը ծովակալ Իսակով։ Ուզում եմ իմանաք նաև մեր նոր սերունդը, որ Խորհրդային Միությունը իր ողջ պատմության ընթացքում ունեցել է Խորհրդային Միության ընդամենը 3 ծովակալ։ Խորհրդային Միության 3 ծովակալ ա եղել։ Դա եղել է ադմիրալ Կուզնեցովը, ադմիրալ Գարշկովը և ադմիրալ Իսակովը։ Դժվար թե որևէ այլ ժողովուրդ կարողանար այդքան մեծ ներդրում ունենալ ֆաշիզմի դեմ հաղթանակում։ Սիրելի բարեկամներ, մեծ է նաև հայոց սփյուռքի դերը։ Դիմադրության շարժման մեծագույն ներկայացուցիչը եղել Միսակ Մանուշյանը, պոետ, թարգմանիչ, որի տաղանդը շատ մեծ գնահատականի արժանացել Ավետիք Իսահակյանի կողմից, որը Երկրորդ աշխարհամարտի ժամանակ ոչ թե բռնեց կապիտուլյանտ Պետենի ուղին, այլ բռնեց դիմադրության շարժման Շարլ դե Գոլի ուղին։ Այսօր մենք ունենք նույն ընտրությունը. ընտրենք Մանուշյանի ճանապարհը դիմադրության, թե ընտրենք կապիտուլյանտ Նիկոլ Փաշինյանի ճանապարհը։ Յուրաքանչյուր համաժողով ունի կիրառական նշանակություն։ Պատմությունը գիտություն է ապագայի մասին։ Եվ ես նման միջոցառում մեր գործընկերների հետ կազմակերպելու հիմքում եղել է մեր նոր սերնդին, մեր հանրությանը, մեր ռուս գործընկերներին ներկայացնել հայ ժողովրդի հերոսականը, որ հայ ժողովուրդը դիմադրության, պայքարող, հաղթող ժողովուրդ է, որ հայ ժողովրդին չճանաչեն կապիտուլյանտ, Արցախը հանձնող և Ադրբեջանի ու Թուրքիայի դուդուկի տակ պահող ռեժիմով։ Մեծ է նաև հայ եկեղեցու դերը։ Ես չեմ մտաբերում, եթե կա, թող մեր պատմաբան գործընկերներն ասեն, այլ եկեղեցի, այլ ժողովուրդների կրոնական համայնքներ նման ներդրում ունեցել են ֆաշիզմի դեմ հաղթանակում։ Մեր եկեղեցին Սասունցի Դավիթ Շարասյունը իր միջոցներով կազմակերպել։ Իսկ եկեղեցին, սփյուռքը, ժողովուրդը ամբողջությամբ պայքարել է ֆաշիզմի դեմ, որովհետև շատ լավ գիտակցել է, որ կանգնած է նոր ցեղասպանության եզրին։ Եվ Ստալինգրադի ճակատամարտը բեկումնային էր, Կուրսկի ճակատամարտը բեկումնային էին, և այնտեղ, և Ստալինգրադում, և Կուրսկում, և Լենինգրադայի բլոկադայի ժամանակ, և Մոսկվայի պաշտպանության ժամանակ հայերը ունեցել են ակտիվ մասնակցություն, և պաշտպանելով Մոսկվան և Կուրսկը, Լենինգրադը և Ստալինգրադը, նրանք պաշտպանում էին Երևանն ու Գյումրին, Արցախն ու Լոռին, Սյունիքն ու Տավուշը։ Ուզում եմ հստակ նշել, որ հաջորդ կարևոր նպատակը, որ մենք դրել ենք մեր առջև, քննադատել ու դատապարտել նեոնացիզմի և նեոֆաշիզմի ցանկացած դրսևորում։ Նյուրնբերգյան դատավարության ժամանակ ֆաշիզմը դատապարտվեց, բայց նեոֆաշիզմի դրսևորումները առկա են մեր կյանքում։ Ընդամենը 2 տարի էլ չի անցել, ինչ մենք ականատեսն ենք եղել Արցախում Ադրբեջանի նեոնացիստական ղեկավարության կողմից էթնիկ զտման, որտեղ մի ամբողջ ժողովուրդ Հիտլերյան Գերմանիայի դժբախտ օրենքների համաձայն բռնագաղթեց իր սեփական բնօրրան հայրենիքից։ Դա նույն ոճն էր, Ալիևը կրկնել է Հիտլերի, Գեբելսի, Գերինգի, Գիմլերի, Բորմանի գործողությունները։ Ֆաշիստները խորհրդային միության ժողովուրդներին ուղարկում էին կոնցլագեր, խաղաղ բնակչությանը բռնագաղթի ենթարկում, Ադրբեջանի ռեժիմն էր արցախահայությանը բռնի տեղահանեց իր բնօրրանից։ Եվ ինչպես Երկրորդ աշխարհամարտի տարիներին գերմանական ֆաշիզմը ուներ իր կոլաբորացիոնիստները, օրինակ ֆրանսիական Պետենի կառավարությունը, այդպես էլ թուրքական նեոֆաշիզմը և նեոնացիզմը դժբախտաբար Երևանում ունի իր կոլաբորացիոնիստ աջակիցներին, ի դեմս նիկոլիստական ռեժիմի, որը մատը մատին չտվեց, երբ Արցախը հայաթափվեց։ Այն Արցախը, որը անգնահատելի ներդրում է ունեցել ֆաշիզմի դեմ պայքարում։ Անգնահատելի ներդրում։ Հարգելի բարեկամներ, իմ շնորհակալությունն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, հոգևոր հորը, վետերանների միության նախագահին, մեր Ռուսաստանի Դաշնության դեսպանության խորհրդականին, իմ պատմաբան գործընկերներին և իհարկե իմ հանրապետական եղբայրներին և քույրերին և մեր հանրապետական երիտասարդությանը և սիրելի լրագրողներին։